Եթերում Սուրանկյունն է։ Ես Վահե Ղազարյանս եւ մեր ստեղծագործական խումբը Բարյուշ երեկո ենք մաղթում ձեզ։ Նոյեմբերի 16-ին Թշնամին հարձակվեց Սյունիքի ուղությամբ։ Հակառակորդի ագրեսիվ գործողությունները թիրախավորում են մեր ինքնիշխանությունը, մեր պետականությունը, մեր անկախությունը։ Ադրբեջանի ագրեսիային առանձին արձագանքեցին Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների, Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունները։ Սակայն ուշագրավն այն է, որ մեր խորհրդանի մեծամասնությունը եւ անդիմությունը նույնպես բավարարվեցին գնահատականներ հնչեցնելով, առանց կոնկրետ քայլեր նախաձեռնելու։ Նույնիսկ լուրջ քննադատություն չի հնչեց, որ նախընթաց շրջանում մեր իշխանությունները չեն արդիականացրել պաշտպանական կառուցվածքները, չեն ստեղծել Հայաստանի ինքնիշխանության դեմ մետագա ոտնձգությունները կանխելու գործում մեխանիզմներ։ Ուստի հարց է առաջանում. արդյոք քաղաքական համայնքը ունակ է համարժեք վարկ դրսևորել։ Մեր պետական սահմանի խախտման միջադեպից հետո ազգային ժողովում հնչած բոցաշունչ ելույթները հիշեցնում էին Facebook-յան գրառումներ, հագեցած երկիմաստ ակնարկներով եւ համեմված գործընկերների հասցեին հանդիմանանքներով։ Իհարկե հասկանալի է падգամավորների վրդովմունքը, սակայն իշխանության հենասյունային կառույցը առաջին հերթին պարտավոր է գործուն քայլեր ձեռնարկել, ընդունել քաղաքական որոշումներ, որոնք իրավիճակը փոխեն։ Հակառակորդի վերջին ագրեսիվ գործողությունից հետո քաղաքական ելույթների մեծ մասում իրավացիորեն ընդգծվում էր, որ Ադրբեջանի լկտիությունը Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ սկսվել է այս տարվա մայիսի 12-ից։ Այստեղ հարց է ծագում. ինչու այդ մասին չէին խոսում նախընթաց ամիսներին, այլ բավարարվում էին ընտրողների վրա չագուճ թափարելով։ Ինչու խաղաղության դարաշրջանի մասին երազելու ժամանակ չէին հիշում, որ հակառակորդը Հայաստանը ներխուժել դեռևս մայիսի 12-ին։ Համադրելով անցյալ շաբաթվա եւ անցած ամիսների ընթացքում իշխանությունների վարկն ու հրետորաբանությունը, կարելի է ենթադրել, որ նրանք մի քանի օր անց կմոռանան նոյեմբերի 16-ի ագրեսիայի մասին, դարձյալ կխոսեն խորհրդային քարտեզներով սահմանազատման անհրաժեշտության եւ խաղաղության դարաշրջանի բացման մասին ու կանեն նույն սխալները, որոնց պատճառով պարտվեցին 44-օրյա պատերազմում, ինչի հետևանքով մեր երկրում եւ սահմաններին օրեցօր խորանում է քաղաքական ճգնաժամը։ Սահմանային իրականության պարտությունից չքաղած դասերի եւ չիրացրած հնարավորությունների մասին է Արմեն Աթալյանի ծանոթ ու սովորական իրավիճակ տեսանյութը։ Օրեր առաջ երևի տեսել եք այս տեսանյութը եւ նորից ձեզ նսեմացած զգացել։ Այո, ադրբեջանցիք մի կտոր էլ խլեցին մեր հողից։ Վստահ եմ, ինքնակամ հետ չեն տալու։ Մեր դիրքերը թշնամին սկզբում ոչ թե գրավել, այլ բարի բուն իմաստով վերցրել է։ Ազերիները քայլելով մոտեցել են մեր դիրքերին, դուրս հրավիրել դիրքապահներին, զինաթափել եւ խինդ ու ծիծաղով ճանապարհել ներքև։ Ոչ մեկ տենց հակառակորդին չի կարա մոտենա, եթե չունի օպերատիվ ինֆորմացիա, որ իր վրա չեն կրակելու։ Ո՞վ էր տվել չկրակելու հրաման, կամ կար արդյոք նահանջի հրաման, եթե կար, ապա ինչու էին դիրքապահները հանձնում թշնամուն զենքերն ու զինամթերքը։ Դա նահանջ չէ, դա հանձնվել է։ Հերոսացրեցին, այ հերոսացումն եմ դատապարտում, ոչ թե գերի ընկածին եմ դատապարտում, այն պերես նրան, որ մեր զինվորը այո այդ տեսանյութում ներողություն է խնդրում, որ գիտեք, ես այստեղ եմ։ Այսինքն ինքը նաև մենք հոգեբանորեն մեզ տարան նրա, որ գերի ինքն էլ ավելի ճիշտ է, քան սկրվելը, փաստացի։ Պահեստազորի մայոր Սամվել Պազյանը գիտեր, մերոն զինաթափել ճամփելուց հետո գերի վերցնելու օրնել է գալու։ Իսկ ինչու մերոն գոնե մարտով չնահանջեցին։ Արդյոք չեն գիտակցում, որ կրակով նահանջի պարագայում ողջ առողջ տուն վերադառնալու շանսը շատ ավելի մեծ է, քան գերի հանձնվելու դեպքում։ Դու պարտավոր ես չլքել դիրքդ, քո վստահված մարտական հենակետը կամ այն պահակակետը, որը քեզ վստահված է, եթե դու լքում ես, դա քրորեն պատժելի արարք է։ Ունենք այն փաստը, որ մարտական դիրքը կամ հատուկ պայմաններում տարվող ծառայության ժամանակ մարտը կատարել է քրորեն դատապարտելի արարք եւ պատիժ չի կրում։ Մինչև հիմա պետք է տրվեին ոչ միայն նշված հարցերի պատասխանները, այլև հարուցվեին մի շարք քրեական գործեր։ Դա գալիս է անցյալ տարվանից, այն մարդը, որ իրոք թողել է դիրքը, զենքը, չգիտեմ, ունեցվածքը, գույքը, ռազմական գույքը, թողել եւ փախել է։ Բայց մարդկանցից որևէ մեկը պատասխանատվություն կրելա։ Ադրբեջանական տեսանյութերից մի բան եւս հասկացվեց։ Թշնամին գիտեր, որ մեր դիրքերի շրջակայքն ականապատված չէ։ Դրա համար էլ նրա զինվորները եւ զինտեխնիկան վստահ առաջանում էին։ Ոչ հակահետևական ականներ կային, ոչ հակատանկային ականներ կային։ Էլ դել հակադիվերսիոն համակարգի մասին չեմ խոսում։ Գնելիք զրացող բան, ամփոփենք ռազմագիտության մինիմալ պատկերացումներից ցող մարդը, տենց խաներ չի կարա թույլ տա։ Հետո ծավալվեցին գործողություններ, մարտերում հերոսաբար կռվեցին եւ ընկան մեր զինվորներն ու սպաները։ Հիմա փաստ է, կորցրել ենք 4 դիրք։ Եթե դուրս ասեն, ամենի 4-ը դիրք, չէ՞, 4-ը դիրքի մտակով անցնում է մի հատ գեր կարևորագույն ճանապարհային հանգույցներ։ Հայաստանի զինված ուժեր ունեն առաջնակցային ծառայաբաժանումներ։ Դիրքերը սնուցվում են
Այդ ճանապարներով, երբ որ թիկունքի բեռնատարների վրա կրակ բացեցին, չէ՞, այդ դիրքերը պարալիզացվել են։ Այս տարի մայիսին, երբ Թշնամին մտավ Հայաստանի սուվերեն տարածք եւ ամրացավ Իշխանասարի բլուրներից մի երկուսում, որոշ միամիտներ հույս ունեն, թե ամեն ինչ այդքանով ավարտվելու է, բայց անցան ամիսներ եւ թուրքն իջավ հարակից բլուրներ եւ գրավեց մեր դիրքերը, դիրքերից մի քանիսը։ Հիմա նա իր կրակի տակ է պահում, այլևս ահա սա, Սյունիքի հետ կապող մեր միակ ճանապարհը։ Իսկ ինչ է նշանակում Սյունիքը Վայոց Զորի հետ կապող ճանապարհի վերահսկողությունը։ Ոչ, այնտեղ դրոշը ձեռքին ադրբեջանցի չի հայտնվելու, բացատրում է Վան Համբարձումյանը։ Ասում դե իրանք մեր ճանապարհի վրա չեն։ Իրանք հերվից ուղիղ նշանառության տակ են պահում։ Մի հատ խոշոր տրամաչափը գնդացիր որ կրակայր դարձակ են, չէ՞։ Յուրաքանչյուր մեկը կվառվի այդտեղ։ Եթե իրանք այդ ճանապարհը վերահսկում են, իրանք վերահսկեն ոչ Սյունիքը։ Որոշ բարձրաստիճան սպաների հանցավոր անգործության պատճառով չէր պաշտպանվել առաջնագիծը։ Դիրքերը ողբալի վիճակում էին։ Բա երկրորդ գիծը, բա հակատանկային պաշտպանությունը։ Երկրորդ գիծը առաջնույն պես ականապատում են համապատասխան քարտեզներով, բանով, մի խոսքով։ Դա պաշտպանիչ, այնտեղ դնում են հակատանկային պրացիտանկը ու ռով, հիմնական մարտական տանկը այդտեղ չի կարա անցնի։ Դատարկություն, բոլորս տեսանք, մարտիկ, ես հիմա չեմ ուզում թվեր ասեմ, որ հասարակության մոտ վախ չլինի, բայց մարտիկ շատ զգալիորեն զրահանգային տեխնիկով հինտվակի մարտական մեքենայով զրապատում, շո առաջ էին եկել։ Այսինքն Սյունիքում 1 տարվա ընթացքում գրեթե ոչինչ չի արվել։ Մինիմալ ծախսերով կարելի Հայաստանի զինվաճուժի ինժեներական զորքերով իրականացնել այդ ամրաշինական աշխատանքները, 16 միլիոն դոլարիներ կարելի ամրաշինական աշխատանքներով հագազիվերսյուն համակարգով ականապատ դաշտերով Խնդիրը լուծել։ Որոշ չինովնիկներ կաթրանան, թե միջոցներ չկար, փող չկար։ Վստահեցնում եմ, կար, այսինքն կա, կամավորներ ու մասնագետներ էլ կան, որոնք կարող են օգնել Սյունիքն անարիք դասնել։ Պարզապես որոշում կայացնողները պետք է նման ցանկություն ունենան։ Անկեղծ խոսենք, կանգնացին, որտեղ ռուսական կողմը եկավ ժվշտով կանգնեց մեջտեղ կանգնացին ադրբեջանական կողմին։ Այսինքն եթե ռուսական կողմը չներ, մարդիկ առաջ էին գալու, որտեղ ոչ մի պաշտպանական գիծ չկա։ Արդյոք Ռուսաստանին ձեռք է տալիս, որ Սյունիքը օգնի Հայաստանից, ինչպես ձեր չէր տալիս 100 տարի առաջ, այնպես էլ հիմա ձեր չի տալիս, որովհետև Ռուսաստանը դեռ ավելի նա ցանկանում է տարբեր այլ լծակներ ձեռք բերել հետ խորհրդային տարածաշրջանում իր ազդեցությունը ամրապնդելու համար։ Սա իհարկե չի նշանակում, որ ցանկացած պարագայում կարող ենք հայանպաստ լուծումներ սպասել ռուսներից, բացատրում է Գարի Քերյանը։ Տարածված է մի թյուր, ուրեմն կարծիք, որ ասենք ցանկացած պարագայում Ռուսաստանը եւ Իրանը, չէ, ուրեմն 100% անոց հայամետ երկրներ են, դրանք հակաթուրք երկրներ են եւ այլ եւ այլն։ Իհարկե, ելնելով իրենց շահերից, իրենք որոշ քայլեր անում են Թուրքիայի դեմ, որոշ քայլեր անում են չէ Ադրբեջանի դեմ, բայց ամեն դեպքում մենք չպետք է այսպեսի ուրեմն մանկամիտ բաներով մտածենք, որ ցանկացած պարագայում ռուսը, այո, շատ լավ, նրանք ախպեր չեն, ամիքի շահն ունեն։ Քաղաքագետների շրջանում Սյունիքի վերաբերյալ կա երկու մոտեցում, երկուսն էլ բանավեճերի առարկա են դարձել։ Առաջին մոտեցումը այն է, որ Սյունիքը պահենք անառիկ, կռվենք թուրքական աշխարհի դեմ, գնանք զողողությունը ինչքան որ պահանջում է եւ պահենք Սյունիքը որպես պատնեշ այդ համաթուրքականության քաղաքականության մեջ։ Մյուս մոտեցումը պաշտպանողներն իրենց համարում են ավելի պրագմատիկ եւ ռացիոնալ։ Առաջարկելով տալ որոշակի կոմունիկացիաներ, ասենք թե երկաթգիծը մեղրիով, ասենք որոշակի տրանսպորտային, ավտոտրանսպորտային ճանապարհ Ադրբեջանից դեպի Նախիջևան, որպեսզի Հայաստանի կոնկրետ այդ տարածքը դուրս գա թուրք-ադրբեջանական զարթիչ պլանների, ասենք թե առարկա լինելու։ Քաղաքագետների եւ ռազմագետների մոտեցումները պարզ են, իսկ հասարակության կարծիքը ցավոք Երևանում շրջելիս երբեմն թվում է, որ մենք ապրում ենք, ասենք, Իսլանդիայում, Ատլանտյան օվկիանոսի կենտրոնում։ Մարդիկ պարզապես չեն գիտակցում պահի լրջությունը, այնինչ մեզ տրվել է լրջանալու երևի վերջին պատմական շանսը։ Արմեն Աթալյան, Վահան Գուլոյան, Սուրանգին։ Թեմային դեռ կվերադառնանք, իսկ հիմա շարունակենք թողարկումը։ Խեղված ճակատագրեր էջի նախորդ տեսանյութը հասարակության շրջանում մեծ արձագանք գտավ։ Դա բնական է, չէ՞ որ հազվադեպ է պատահում, երբ խորթմոր ու երեխաների միջև լիարժեք հարազատական կապ է ստեղծվում։ Այո, Հեշմիածնում ապրող Խարտավազ Բաղդասարյանի 3 անչափահաս երեխաները մոր մայից հետո 1 տարի անց հոգատար սրտացավ իրենց շատ սիրող ովսաննամամա ունեցան, որին շրջապատում են մեծ ջերմությամբ։ Դեմո նաև պատկերացրեք, որ ընտանիքը ովսաննայի եղբոր տանն է ապրում։ Երկե լավ ուրիշ է, քանի որ շբնակարան վարձակալելու հնարավորություն չկար,
Այդու անդերց, համաձայն եք, որ օֆսայդն է վեհությունը, անսահման է։ Տեսանյութից հետո իսկապես շատ բան է փոխվել։ Մեզ այդ գործակցող ընկերություններն ու պարզապես բարի մարդիկ շինանյութ ու կահույք են տարել, որպեսզի վերանորոգեն ու կահավորեն բադասերանների ամես սենյակը։ Բայց քանի որ նաև գումար է ավակվել, ընտանիքը ինքը պետք է որոշի՝ մնա այդ տանը, թե տուն վարձակալի։ Եթե հիշում եք, արտավազդի ավակ որդին Խաչատուրը խոսելու և հաղորդակցվելու հետ կապված լուրջ խնդիրներ ուներ։ Համոզված եմ, որ երբ մի քանի ամիս անց կրկին այցելենք նրանց, Խաչատուրի խնդիրը լուծված կլինի, քանի որ նրան օգնելու պատրաստակամություն են հայտնել լոգոպեդն ու հոգեբանը։ Մի խոսքով, օգնությունը շատ էր ու բազմազան։ Երեխաները ուրախությունից իրար են փաթաթվել, նվերներով պարծեցել, իսկ շփոթված մայրը շաունակ շեշտել է, որ իր համար ամենակարևորը երեխաների ուրախությունն է։ Այժմ Գոր Աթաբեկյանի հավատացին և տրվեց տեսանյութը։ Արտավազդ և Օվսան Նամուսինների ընտանիքի պատմությունը ներկայացրել ենք նախորդ թողարկմանը։ Ցույց տվել, թե երեխաներն ինչպիսի սիրով են խոսում իրենց երկրորդ մոր, Օվսաննայի մասին։ Սիրելի մայրիկ, դու շատ գեղեցիկ ես ամեն ինչում։ Մեկ շաբաթ անց կրկին էջ միացին գնացինք, բայց այս անգամ նվերներով ու անակնկալներով։ Օրը Բաղդասարյանների համար չափազանց հուզիչ էր։ Օվսաննան անկեղծացավ, նման մեծ արձագանքի մասին անգամ չի էլ երազել։ Աշխարհը ոնց որ իրան ստիպած լինի, սպասում էին անընդհատ Խաչատուրի ժամը 10-ից էր։ Ինչ է սպասում ձեր գալուստին։ Ժամը 8-ից էլ լինենք մայրիկիս հետ, տունը մաքրում էինք մինչև ձեր գալը։ Նախորդ տեսանյութում Օվսաննան պատմում էր Խաչատուրի առողջական խնդիրների մասին և ասում, որ երեխան հոգեբանի և լոգոպետի աջակցության կարիք ունի։ Անանուն մի հոգեբան և մի լոգոպետ դարձյալ անանուն ցանկություն են հայտնել օգնել Խաչատուրին։ Քանի որ տղան նաև ատամների խնդիր ունի, ուրախությամբ ընդունեցին AGH Dental Clinic-ի նրան բուժելու առաջարկը։ Շնորհակալ եմ այդ հոգեբանից ու լոգոպետից, որ երեխայիս առաջարկել են օգնելու այդ վիճակից իրան հանելու։ Ես վստահ եմ, որ Խաչուլս իրանց կհավանի ու իրանց հետ կմերվի ու իրանց հետ կաշխատի։ Նախորդ այցին Արտավազդը պատմում էր, որ կնոջ բուժումը կիսատ է մնացել, դեղերի թանկարժեք լինելու պատճառով։ Օվսաննան էլ ասում էր, որ ամուսինը դեղեր չի օգտագործում գումար խնայելու համար։ Մերինը 11 օնլայն դեղատան ղեկավարությունը ուղարկել էր ամուսիններին, նաև երեխաներին անհրաժեշտ տեղամիջոցներ։ Մայրիկս ասել է, որ մենք ինչտեղ օգտագործում ենք, դուք բերել եք, որպեսզի ես ու քույրիկս ու եղբայրս խմենք, որպեսզի մեզ լավ զգանք։ Օվսաննայի հայրական տան պայմանները անմխիթար են։ Տիկինը երազում է հարազատ բնակարանը կեղեցկացած տեսնել։ Վերջապես շինանյութի խնդիրը լուծվել է, օր առաջ գործիք անցնեն։ Օվսաննա ջան, Կարգին շինանյութի տնօրինության հանձինս Նորան Մարտիրոսյանի կողմից ուզում ենք մեր փոքրիկ ներդրումն ունենալ ձեր ընտանիքի վերանորոգման մեջ։ Հուսով ենք, այսպիսի փորձություններ ձեր ընտանիքում քիչ կլինեն։ Կարգին շինանյութ խանութ սրահի աշխատակիցները հատակը նորոգելու համար բերել էին անհրաժեշտ քանակությամբ լամինատ, իսկ անանուն մի բարերար տան պատերը հարթեցնելու համար ուղարկել էր ձեփամածիկ և ներկեր, ինչպես նաև շինարարական գործիքներ աշխատանքները սկսելու համար։ Կլինի այդ խոհանոցը այդպեսի վիճակում 10 տարի է, 10 տարին որոշել էին, տենց մնացել էր, հիմա եւ մենք շատ ուրախ ենք, որ խոհանոցը կվերանորոգվի։ 5 ահույքն էլ կփոխարինեն նորով։ Բազմոց գրուպ ընկերության ղեկավարությունը ուղարկել էր գեղեցիկ եւ հարմարավետ բազմոց, իսկ Edit Print հրատարակչության նվերները, հետաքրքիր գրքերն ու գունազար տետրերը երեխաներին շատ ուրախացրին, խոստացան լավ սովորել։ Գրքերի մեջից ինձ ամենակարևորը պետք էր ինքնույն թերթանիչն է 3-րդ դասարանի մայրենի ուղագրական բառարանը։ Ինչ շատ էր պետք դասարանում բոլորում էին բացի ինձանից։ Այ որ տեսնում եմ երեխեքի շփիտը ուրախությունը խառնում են իրար, էսի կա, էսի սենց էին, էսի գիտեք ինչ է տատիկի համար, որ տատիկը չի կարող ման այդքան բան։ Էջմիածին էր եկել նաև Mobile Center բջջային հեռախոսների մասնագիտացված խանութների ցանցի ներկայացուցիչը, աղջիկներին հեռախոսներ նվիրեց։ Երեխեք ջան, ձեր ընտանիքի ջերմությունը նկատվում է, այտենց միշտ ջերմ սիրով իրար հետ թեվուտիկուն կլինեք։ Երեխաները նվերների ու բազմազանությունի չփոթվել էին, անանուն մի բարերար ձմռան համար տաք ու գեղեցիկ հագուստներ էր ուղարկել։ Մենք լիքը
Տակուկ շահեր ունենք, մենք այդ իրենց կարիքներն էլ ունենք։ Իրան կարովության կհակնեն ուրախ-ուրախ կգնան դասի։ Տնտեսական ապրանքներ արտադրող լոտուս ընկերության ղեկավարությունը օֆսանային նվիրեց լվացող մակրող միջոցներ, օգնությունը նաև ֆինանսական էր։ Բարի Սամարացի ընկերությունը նորից օգնության ձեռք մեկնեց, ուղարկել էր մսամթերք և խաղալիքներ։ Խաչատուրն էլ ա իրա նվերները շատ հավանել, ինչ բերել եք դուք, իրան ինքը ընդհատ երգում ու նվագում ա։ Ինք էլ իրեն պատչում և ասում ենք շատ լավ ես նվագում աղբերս։ Այգի Մարկետ Արցանց խանութի աշխատակիցները բերել էին մեծ քանակությամբ նպարեղեն և պահածոներ։ Արզնի հոլդինգի տնօրենությունը ևս օգնեց, ուղարկել էր իրենց թարմ արտադրանքից, ինչպես նաև գումար։ Այլով ներմուծող ընկերությունն էլ ներկայացավ իր առողջ սննդի ամբողջ տեսականիով, իսկ Էկոֆորմ ընկերությունը իր Mr. Jean ապրանքանիշով ուղարկել է լվացող մակրող միջոցներ, օգնեց նաև գումարով։ Կան բարեգործ մարդիկ այս պայմաններում ես դարում, որ կանգնացեն սենց ծնողազուրկ, սենց չունեն որ մարդկանց կողքին։ Իմ ամուսին Արտավազդը շատ շնորհակալ է բոլոր բարերարներից, բոլոր հովանավորներից, կեսրարս կտրուկ վատացել է, իրան տեղափոխել են հիվանդանոց, ամուսինս Արովոջյանից ընդեղ է, դրա համար հիմա այս պահին ինքը ներկա չի։ Ընտանիքի հոգսը դրամական աջակցությամբ թեթևացրին նաև Ղևոնդը, Ստեփանը, ֆրանսաբնակ Արսենը, երևանցի Անդրանիկը, ցանցերի աշխարհընկերությունը, Երևան Սիթի սուպերմարկետների ցանցը և անանուն մի քանի բարերար։ Ամուսինները ոգևորված տեղեկացրին, որ նվիրաբերված գումարի մի մասով պարտքերը կթեթևացնեն, մյուս մասով էլ բնակարան կվարձեն, ավելին, մի քանի ամսվա գումարն էլ նախօրոք կվճարեն։ Ճիշտ է, մեր քերագինն ու քերին շատ են մեզ սիրում, շատ են հարգում, բայց մենք այստեղ երկար մնալ չենք կարող։ Մայրիկը և հայրիկը ասել են, որ մենք շուտով տեղափոխվելու ենք, այստեղ վարձով ապրենք, մինչև մեր տուն ունենանք իրական։ Համեր համար լավ կլինի, համել եղբորս այդքան էլ լեղություն չենք դա։ Շնորհակալ ենք Լեգարա բեռնափոխադրում իրականացնող ընկերությանը, մեր հովանավորների նվերները տեղ հասցնելու, ինչպես նաև Յուտաքսի ծառայությանը, Սուրանկյան նկարահանող խմբին մեքենայով ապահովելու համար։ Այսօր մեր համար ամենալավ օրն էր, ուրախացանք, շատ ուտելիք էին բերել, մեզ շատ խաղալիք էին բերել, հետաքրքիր։ Մենք ձեր աշխատանքը, ձեր բարեգործությունը շատ ենք գնահատում և շատ շնորհակալ ենք, թող տա Աստված ձեզ այնքան առողջություն տա ձեր ընտանիքներին, որ մեր նման մարդկանց կողքը կանգնացեք բոլորդ։ Մեծ ուրախություն էր, ես բոլորի շատ շնորհակալ եմ, որ իմ երեխեքի կողքին եղավ, աջակցեցին այդ ամենիչով, իմ երեխեի երեխաներն ուրախացան, ես անչափ շնորհակալ եմ բոլորից։ Մեկ շաբաթ առաջ Հասմիկն ու Մարինան պատմում էին իրենց ու ծնողների առողջական խնդիրների, կուտակած պարտքերի մասին։ Հիմա համոզված են, որ ամեն ինչ լավ է լինելու և անհամբեր սպասում են նոր տուն տեղափոխվելուն։ Գոհար Աթաբեկյան, Վահան Գուլոյան, Սուրանգյուն։ Թողարկման երկրորդ հատվածում կներկայացնենք։ Վերահսկողների տեսադաշտում հայտնվում են նման դեպքերից հետո։ Երեխաներից 8-ը հոսպիտալացվել էին հենց մուրացանում։ Վիճակը եղել է ծանր, հայտնաբերեց սանիտարահիգիենիկ նորմերի կոպիտ խախտումներ։ Անմիջապես բացվող դուռը եղել է դեպի սանհանգույց։ Անձնակազմը չի ենթարկվել նախնական և պարբերական բժշկական զննությունների։ Ամենտեղ նույն քնքի աշխատավոճն է։ Պիկինտեր Պետրոսյանը թույլ չտվեց մուտք գործել իր տարածքը։ Չէ, չի կարելի, ներս մի եկեք։ Կարծես թե հետ վերադարձ արվում 5 քննադատված ավանդույթներին։ Նախկիններին դատապետողները հիմա կարծես տարակուսած են։ Ամբողջապես համասարանը վերցնում են բռի մեջ։ Կծկտուր հիմնավորումներով ձևավորվեց 3 անձից բաղկացած ժամանակավոր խորհուրդ։ Ավելի կոշտ մոտեցում եղա։ Հերացրել են պաշտոնից իշխանություններին չհնազանդվելու համար։ Տնօրենի պաշտոնին հրաժեշտ է տվել նաև Տիգրանաշենի դպրոցի տնօրենը։ Դա էլեկտորատ է, որին պետք է անպայման կառավարել։ Դա հսկական թիվ է։ Այս տարի մեր երկրում արձանագրվել է սննդային թունավորման 9 դեպք, տուժել է 235 քաղաքացի։ Այս վիճակագրությունը պատշաճ վերահսկողության դեպքում կարող է զրոյին մոտ լինել, բայց քանի դեռ սննդի անվտանգության տեսչական մարմինը դժգոհում է ռեսուրսների անբավարարությունից, քանի դեռ սննդի անվտանգության պատասխանատուները խանութներում դիմակ, պատվաստման ու թեստավորման մատյան են ստուգում, թունավորման դեպքերը կան ու կլինեն։ Նոյեմբերին սննդային թունավորման կասկածով հերթական դեպքն է արձանագրվել։ ԼԿ մանկական զարգացման կենտրոնից հիվանդանոց է տեղափոխվել 8-ից 11 տարեկան 10 երեխա։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի մասնագետների ՍԱՏՄ տեսուչների դեպքին հաջորդած բացահայտումները կներկայացնենք տեսանյութում։
Իսկ ես անդրադառնամ մանկական զարգացման կենտրոն կոչվող հաստատությունների գործունեությանը։ Տանը շաունակ մանկապարտեզներում անվերջանալի հերթերը պարարտող էին ստեղծել մասնավոր մանկապարտեզների համար։ Դրանց տիպը սկսեց ավելանալ։ Որոշները լիցենզավորվեցին, մյուս մասը խուսափելով գործընթացից ներկայացան որպես մանկական զարգացման կենտրոններ։ Ինչ որակավորում ունեցողներն են աշխատում երեխաների հետ, ինչ կրթական ծրագրեր են կիրառում, սննդային անվտանգության ինչ նորմերով են առաջնորդվում, հարցերի պատասխանները չկան, քանի որ չկան վերահսկողներ։ Կրթության նախարարության նախաձեռնած ու ամիսներ առաջ ընդունած օրենսդրական փոփոխությունները նպատակ ունեն նախադպրոցական ծառայությունները, այդ թվում զարգացման կենտրոնները, վերել լիցենզավորման դաշտ։ Բայց թե ինչ կունենանք արդյունքում, ցույց կտա ժամանակը, քանի որ լավ օրենք ունենալը մի բան է, կիրառելը այլ բան։ Սոնա Դանելյանի տեսանյութը վերնագրել ենք Աստծո ողորմածության սպասումով։ Նախորդ շաբաթ ԵԼԿԱ մանկական զարգացման կենտրոնում երեխաների մասսայական թունավորման դեպքը մեր երկրում ցավոք ոչ առաջինն է, ոչ էլ վերջինը։ Նման կենտրոնները, կամ ինչպես ընդունված է ասել, վճարովի մանկապարտեզները ոչ բոլոր դեպքերում են գործում օրենքի տարին համապատասխան և վերահսկողների տեսադաշտում հայտնվում են նման դեպքերից հետո։ Նոյեմբերի 9-ին ԵԼԿԱ մանկական զարգացման կենտրոնի 11-20 բազմակի փսխումներով ընդհանուր թուլությամբ ջրազրկված ու շոկային վիճակում շտապօգնության մեքենաներով տեղափոխվել էր Մուրացան բժշկական համալիր ու Նորքի ինֆեկցիոն։ Երեխաներից 8-ը հոսպիտալացվել էին հենց Մուրացանում։ Նման բայի երեխաների վիճակը եղել է ծանր, 3-ը ընդունվել են վերակենդանացման բաժանմունք, 5-ը բոքսային բաժանմունք, և չնայած այդ պահին վիճակների ծանրությանը, բավականին արագ բուժման ֆոնի վրա դուրս են եկել ծանր վիճակից, և արդեն հաջորդ օրը առավոտյան երեխաների վիճակը գնահատվել է բավարար, և օրվա ընթացքում դուրս են գրվել կլինիկայից։ Դեպքից հետո ՍԱԱՏՄ-ն անհաձեռներեց Գայանե Տեր-Պետրոսյանին պատկանող կենտրոնում հայտնաբերեց սանիտարահիգիենիկ նորմերի կոպիտ խախտումներ։ Այն հատվածը, որը որ օգտագործվել է որպես խոհանոց, չի համապատասխանել նորմերին, անմիջապես բացվող դուր է եղել մի դեպի սանհանգույց, ընդհանրապես եղել են նորմերի անհամապատասխանություններ և այդ հիմքով կասեցվել է գործնեությունը։ Տեսչական մարմնի պաշտոնյայի խոսքով միջոցներ չեն ձեռնարկվել նաև կենդանիների միջատների մուտքը սննդամթերքի պատրաստման, մշակման, պահման և տեղափոխման տարածներ կանխելու համար, իսկ սննդի շղթայում ներգրաված անձնակազմը չի ենթարկվել նախնական և պարբերական բժշկական զննությունների ու չի ունեցել սանիտարական գրքույկներ։ Անընդհատ ունենալով ռիսկեր հանրային սննդի կետերում և չունենալ ռիսկի վրա հիմնված ստուգումների համակարգ, որը ԵԱՏՄ-ից բացի լրացուցիչ գործիքակազմ է ներդնում սպառողի շահի պաշտպանության համար, և արդյունքում մենք ունենում ենք մանկապարտեզոն, վաղը մենք կունենանք սրճարանում են, մյուս օրը կունենանք ռեստորանում, այսինքն որևէ մեկը չի կարող ասել, թե վաղը որտեղից է գալու, ինչի, որովհետև ամենտեղ նույն փնթի աշխատավոճն է։ Մանկական զարգացման կենտրոնը ներառված չի եղել սննդի շղթայի օպերատորների ցանկում, և մենք նրանց մասին իմիջիայլոց տեղեկացված չենք ընդհանրապես, ի սկզբանե։ Տնտեսվարողի համապատասխան ռեստրում չգրանցվելը ենթադրում է վարչական պատասխանատվություն, բայց ընդամենը 100 000 դրամ ծիծաղելի գումար։ Բնականաբար ի սկզբանե ոչ ազնիվ նպատակներ ունեցողի համար ավելի ձեռնտու է հայտնաբերվելու դեպքում վճարել չնչին գանկը քան գործել օրենքի դաշտում։ Այս օբյեկտները ունենալով բավականին էական եւ լուրջ հաշվեկշիռ սննդային գործոնով պայմանավորված հիվանդությունների մեջ չեն կարող առանձնահատուկ ռիսկի կառավարման չենթարկվել, որտեղ ամբողջ աշխարհն է գնում այդ մեխանիզմով։ Դեպքից անմիջապես հետո կենտրոնի տնօրենը հայտարարեց, որ իր սաները կերել են թայլանդական բրնձով եւ տեղական հավի մսով շիլա, ավելին որոշ լրատվամիջոցների պնդմամբ անգամ թռչնաֆաբրիկայի անուններ նշել՝ Սպիտակ, սակայն տեղական արտադրողն անմիջապես հերքեց այդ դուրը, վստահեցնելով, թե իրենք տվյալ կենտրոնին թռչնամիս չեն մատակարարում։ Տեղական թռչնամսի հանգամանքը հերքեցին նաեւ տեսչական մարմնում, որոնք որման հետքերով եղել են այն խանութում, որտեղից ըստ Գայանե Տեր-Պետրոսյանի գնվել է թռչնամիսը։ Խանութից ստացված տեղեկատվության համաձայն ոչ թե վաճառվել է տեղական թարմիս, այլ վաճառվել է սառեցված հավի կրծքամիս, և փորձաքննության համար նմուշներ վերցվել են տվյալ ապրանքատեսակից։ Գնացինք ԵԼԿԱ զարգացման կենտրոն լսելու տնօրենի մեկնաբանությունը, սակայն Տիկին Տեր-Պետրոսյանը թույլ չտվեց մուտք գործել իր տարածք, հրաժարվելով նաև հարցազրույցից։ Չէ, չի կարելի, ներս մի եկեք, էլի չորում այնտեղ կասեցված է ձեր գործունեությունը։ Չէ, գործունեությունը կասեցված չի, ուղղակի չի կարելի։ Թունավորման պատճառների մասին քիչ անց, մինչև այդ փորձենք հասկանալ, թե ինչու են թունավորման դեպքեր արձանագրվում հատկապես մասնավոր մանկապարտեզներում։ Հայտնի է, որ այսօր որոշ մասնավոր մանկապարտեզներ թաքնվելով այս կամ այն հնչեղ անվանումների ու արտահայտությունների ներքո
խուսափում են լիցենզավորման բարդ, բայց եւ պատասխանատու գործընթացից։ Սրանք կազմակերպություններ են, որոնք իրականացնում են ոչ նախադպրոցական կրթական ծրագրեր, այլ իրականացնում են նախադպրոցական տարիքի երեխաների համար ծառայություններ կամ այլ ընտրանքային ծրագրեր, որը մինչ այս օրենքով լիցենզավորման ենթակա գործունեություն չէր։ Սրանք մասնավոր մանկապարտեզներ են եւ բոլորը շատ լավ հասկանում են, որ մասնավոր մանկապարտեզներ են, որոնք որ պարզապես այ լիցենզավորման այդ գործընթացը ավելի փափուկ, ավելի մեղմ անցնելու համար անվանումը փոխում են։ Լուսինեն 3.5 տարեկան երեխայի մայրը ասում է, որ պես տնող մեծ խնդրի առաջ է կանգնած։ Երեխայի հերթը պետական մանկապարտեզում չի հասնում, իսկ մասնավոր տանել էլ վախենում է, հաշվի առնելով դրանցում պարբերաբար արձանագրվող թունավորումների, ծեցի ու սպառնալիքների աղմկահարույց դեպքերը։ Եվ սննդային թունավորման դեպքերը եւ ծեցի դեպքերը, սրանք բոլորը բխում են վատ վերահսկողությունից կամ ընդհանրապես վերահսկողության բացակայությունից։ Ամիսներ առաջ կրթության ոլորտի պատասխանատուների նախաձեռնությամբ օրենսդրորեն ամրագրվեց, որ նախադպրոցական կրթական ծառայությունները եւ այլընտրանքային ծրագրերը եւս ենթակայեն լիցենզավորման։ Այստեղ մենք գործունենք երեխաների կյանքի առողջության, հա, կրթություն ստանալու իրավունքի եւ բնականաբար որպես պետություն, որպես կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն մենք գտնում ենք, որ այդ կազմակերպությունները պետք է բավարարեն որոշակի պայման պահանջների։ Ինչ վերաբերում է թունավորման դեպքին, առողջապահության նախարարության ՀՎԿԱԿ-ի ու ՍԱՏՄ համատեղ իրականացրած փորձակնությունների արդյունքում սննդամթերքում Շիլայի ու Երշիկի մեջ հայտնաբերվել է ոսկեգույն ստաֆիլոկոկ, իսկ թունաբանական հետազոտության արդյունքում թունավոր ազդեցություն։ Նույն ստաֆիլոկոկն է հայտնաբերվել նաև սաների ու աշխատակիցների կենսանմուշներում, իսկ արտաքին մակերեսներն էլ աղտոտված են եղել աղիքային ցուպիկի խմբի մանրերով։ Հայտնաբերվել է ստաֆիլոկոկային վարակ, որը գնահատվել է որպես սուր սննդային թունավորում ստաֆիլոկոկային ցակմ։ Մեր համար շատ կարևոր է, որպեսզի մենք աղբյուրը հասկանանք, որտեղից է գալիս խնդիրը։ Իսկ նույն ստաֆիլոկոկային վարակները հիմնականում դրանք երկրորդային աղտոտվածության խնդիրներ են, կարող է լինել եւ առաջնային եւ երկրորդային, ասել թե որ այդպես կոնկրետ առաջնային է թե երկրորդային, բնականաբար սխալ է, այսինքն հումքն էլ կարող է իսկապես վարակված լինել։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնում սակայն լռում են խանութից վերցված հումքի փորձակնության արդյունքների մասին, որ ընկերության սառեցված թշնամսի մասին է խոսքը, կամ ինչ է հայտնաբերվել դրանում, այդպես էլ չկարողացանք պարզել։ Միգուցե այն պարզ պատճառով, որ ներկրված թշնամիսը սահմանային վերահսկողություն է անցնում եւ հենց ՍԱՏՄ-ն է պատասխանատու ներմուծված արտադրանքի անվտանգության համար։ Սոնա Դանիելյան, Զոհրաբ Քարամյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։ Հիշում եմ, երբ տարիներ առաջ նախկին իշխանավորներից մեկին հարցրին, թե ինչպես է ստացվում, որ ձեր բարեկամը զբաղեցնում է այսինչ դպրոցի տնօրենի պաշտոնը, պատասխանեց. Ես ինչ մեղք ունեմ, որ իմ բարեկամը համապատասխան կրթություն է ստացել ու շատ խելոք է։ Հիշում եմ նաև, ինչպես այն ժամանակվա անդիմադիր որոշ գործիչներ մեղադրում գործող իշխանություններին, բոհերի ռեկտորների և դպրոցների տնօրենների պաշտոնները խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով բաշխելու համար։ Նշում էին, թե դա արվում է, որպեսզի ընտրությունների ժամանակ խնդիրներ չունենան։ Այլ կերպ մեղադրում էին իշխանություններին կրթական հաստատությունները քաղաքականացնելու մեջ։ Այն ժամանակվա անդիմադիր գործիչների շատերը հիմա իշխանության ղեկին են, ու հարցը, արդյոք ապա քաղաքականացրին բոհերն ու դպրոցները, ամենևին էլ հռետորական չէ։ Ավելին, մասնավորապես մայր բուհում տեղի ունեցող գործընթացները վկայում է, որ ապա քաղաքականացնելու վերաբերյալ նրանց բարձրագույն հայտարարությունները սին ու փուչ են։ Ասենք, ինչպես բացատրել հանգամանքը, որ բուհերի ապա քաղաքականացման կարգախոսով իշխանության եկած քաղաքական ուժը նախ ամեն ինչ անում է բուհերի ինքնավարությունը ոչնչացնելու համար, փոխելով կառավարման խորհուրդների անդամների համամասնությունը։ Ապա սահմանադրական դատարանի կողմից այդ համամասնության հակասահմանադրական ճանաչվելուց հետո փոխում է ԵՊՀ կանոնադրությունը, որպեսի ԿՊԱ-ական նախկին պատգամավորը, որը չունի պրոֆեսորի կոչում, կարողանա նշանակվել Երևանի պետական համալսարանի ռեկտորի պաշտոնակատար։ Ավելին, չբավարարվելով սրանով, իշխանությունը ԵՊՀ հոգաբարձուների խորհրդի նախագահ է դարձնում այն ժամանակվա փոխվարչապետին, այժմ պաշտպանության նախարարի պաշտոնը զբաղեցնողին, դրանով ցույց տալով, որ բուերի ապակհաղաքականացման թեզը վերաբերում էր միայն նախկին իշխանություններին։ Նույն գործընթացը տեղի ունենում նաև դպրոցներում։ Եթե դրանք քաղաքականացնելու նպատակ չկա, ինչու են մասնավորապես ՎԴ-ի դպրոցների տնօրեններին զգուշացրել, որ եթե քաղաքապետի ընտրությունների ժամանակ չաշխատեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության տեկնածու Գարիկ Սարգսյանի օգտին, կարող են ազատման դիմում գրել։ Այս մասին մեզ հետ հեռախոսազրույցում հայտնեց դպրոցներից մեկի նախկին տնօրենը, ով նոյեմբերի 9-ին ազատման դիմում է գրել։ Սա է իրականությունը, իսկ բարձրագույն հայտարարությունները եղել են կան ու կլինեն։ Այժմ Նելի Արությունյանի խոսքի և գործի միջև տեսանյութը։
հաստատությունների ապակհաղաքականացման մասին ոչաշունչ ելույթներից շատ չանցած կարծես թե հետ վերադարձ է արվում 5 քննադատված ավանդույթներին։ Բուհերի քաղաքականացման վճռորոշ ակորդը հնչեցրեց օրերս, երբ Երևանի պետական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահ ընտրվեց, այն ժամանակ փոխվարչապետ, հիմա պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Սուրեն Պապիկյան կլինի թե Մխիթար Հայրապետյան կլինի թե Արայիկ Հարությունյան կլինի, երևույթը ինքնին սպասելի է, որ միանշանակ ամբողջապես համասանը վերցնում են բռի մեջ։ Ժամանակին Բուհերն ու կրթական մյուս հաստատությունները իշխանության լիարժեք վերահսկողության տակ պահելու համար նախկիններին դատապետողները հիմա կարծես տարակուսած են։ Նախորդներին հենց քննադատում էին այն բաների համար, որոնք հիմա իրենք են անում։ ԵՊՀ-ում երկարատև քաոտիկ վիճակից ու խմորումներից հետո իրավական անհարթություններով հանդերձ ի վերջո գործընթացները ընկնում են իշխանությունների գծած հուն։ Ողջ իրարանցումը մի բանի շուրջ էր՝ ԵՊՀ ռեկտորի աթոռին նստեցնել իրենց անվերապահ նվիրված անձնավորության։ Այդ նպատակով նախ տապալվեց նախկին խորհրդի աշխատանքը, ապա փոփոխվեց ԵՊՀ կանոնադրությունը և իրավական կծկտուր հիմնավորումներով ձևավորվեց 3 անձից բաղկացած ժամանակավոր խորհուրդ, որը ներկայացրեց ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարին։ Հովանես Հովանեսյանը առաջին իսկ օրը վստահեցրեց, որ Մայրբուհը հեռու է մնալու քաղաքական ինտրիգներից։ ԵՊՀ դոցենտի համոզմամբ հենց ԺՊ-ի Հովանու ներքո կազմակերպվեց ընտրությունները և ձևավորվեց հոգաբարձուների խորհրդի ներկա կազմը։ Նոր խորհուրդն էլ առաջիկայում ապահովելու է իշխանահաջող ռեկտորի ընտրությունը։ ԵՊՀ-ն պատերազմից հետո գիտական խորհրդի մակարդակով հաճախ ոչ իշխանահաջող հարցեր էր քննարկում։ Դրա համար իհարկե ԵՊՀ-ի հանդեպ ավելի կոշտ մոտեցում եղավ։ Գրեթե նույն ժամանակահատվածում մանկավարժական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահ ընտրվեց ԿԳՄՍ փոխնախարար Ժաննա Անդրեասյանը։ Հոգաբարձուների խորհրդի անդամները բարձր մակարդակի մարդիկ պետք է լինեն, որ պատկերացնեն թե այս բուհի ռազմավարական ուղղությունը, ուղեգիծը որը պետք է լինի։ Եթե որ այդ պատկերացումների մեջտեղ են գտնում այնպիսի արտահայտություններ, որ ՆԺԴՀ-ը ֆաշիստ է, մտահոգությունն այն է, որ այդ պատկերացումները կարող են արտապատկերվել կրթական ծրագրերի բովանդակության մեջ։ Որ իշխանությունները ձգտում էին վերահսկել Բուհերը, արդեն ակնհայտ էր նաև բարձրագույն կրթության և գիտության մասին նոր օրենքի նախագծից, որի առաջարկած կարգավորումներով փաստացի ռեկտորի պաշտոնը դառնում էր նշանակովի։ 9 հոգանոց խորհուրդներ էին նախատեսվում բոլոր Բուհերի համար, որտեղ 5-ին պետք է նշանակեր նախարարը։ Բուհերի ինքնավարության տեսանկյունից օրինագծի խիստ խնդրահարույց որոշ դրույթներ հենց այս հիմքով էլ ճանաչվեցին հակասահմանադրական։ Մենուա Սողոմոնյանի պնդմամբ ԵՊՀ ժամանակավոր խորհրդի ձևավորումը ևս հակասահմանադրական է, հետևաբար նրա բոլոր որոշումներն ու գործողությունները անօրինական են։ Կառավարության այդ որոշումը ես ևս վիճարկեցի դատարանում, վարչական դատարանը չընդունեց վարույթ, ես դիմեցի վերաքննիչ դատարան։ Վերաքննիչ դատարանը վերացրեց վարչական դատարանի որոշումը և կառավարությունը հիմա բողոքարկել է վճռաբեկ։ Իսկ այդ խորհուրդը, որը ապօրինի է, դեկտեմբերի 17-ին նշանակել է ռեկտորի ընտրությունը։ Կառավարությունում բարձրագույն կրթության գիտության մասին օրինագծի տապալումից կարծես թե շատ չեն նախսրտել։ Դրանում նախատեսված որոշ սահմանափակումները հիմա գործող օրենքով չկան, ինչն էլ ոչ կարգերի փոփոխություններով են ապահովում։ Կարգերի փոփոխությունը հիմա թույլ է տալիս, որ առաջադրվող տեխնացուները չլինեն պրոֆեսոր։ Հնարավորություն է տալիս, որ հոգաբարձուների խորհրդում լինեն քաղաքական պաշտոնյաներ։ ԿԳՄՍ նախարարը վստահեցնում է, որ սա միջանկյալ լուծում է, մինչև նոր օրենք անցկացնելու ևս մի փորձ կարվի, գուցե հաջող։ Այսօր ստիպված գործում ենք այն օրենքով, որը ընդունվել է 2005 թվականին, որտեղ հստակ գրված է, որ այս համամասնության պիտի լինի։ Հիմա այո, այնտեղ հայտնվել են պետական պաշտոնյաներ եւ քաղաքական դեմքեր։ Ինչու՞ է խնդիրը։ Նախկին ընդդիմություն ներկա իշխանությունները նոր կարգավիճակում ըստ ամենայնի հասկացան, որ ապակաղաքական կրթական հաստատություններ ունենալը այնքան էլ ձեռնտու չէ։ Դա էլեկտորատ է, որին պետք է անպայման կառավարել։ ԵՊՀ-ն ունի մոտավորապես 17,000 ուսանող, մոտ 2-3,000 աշխատող, դա հսկայական թիվ է, որը պետք է, այսպես ասենք, իրեն հանգիստ պահի։ Բուհերը ազատ մտածողության օջախներ են հանդիսանում, եւ ազատ մտածողությունն էլ կարող է գաղափարների գեներացիայի տեղի տալ, եւ գաղափարներն էլ կարող են դառնալ լոզունգներ, եւ պետք է այդ ամեն ինչը կոտրել։ Անտրացուցակներից ու ձայն բերելու պարտականությունից ազատված դպրոցները դեռ շունչ չքաշած նորից հայտնվեցին նույն հորձանուտում, թեև մի 3 տարի առաջ այլ խոստումներ էին լսում։ Փոխնասվել է, երբ նոր նշանակվել է տնօրեններին կանչեց խորտակցուներ անում, որ այսուհետև քաղաքականության դպրոցը չի զբաղվում, տնօրենը չի զբաղվում, բայց փաստորեն ոչ բառը չի փոխվել, կարել վատ է։ Գառնիկ Աթոյանը նոյեմբերի 9-ից այլևս Արարատի մարզի Գորավանի դպրոցի տնօրենը չէ։ 30-ամյա պաշտոնավարման ավարտին ճիշտ է մնացել էր 3 ամիս, բայց ստիպված էր ավելի շուտ դիմում գրել։ Նա հրաժարվել էր Վեդի խոշորացված համայնքում թիմ ընտրություններին աշխատել իշխանության թեկնածու Գարիկ Սարգսյանի օգտին։ Կանչին մասնակցել
փող մասնակի մոտ զրույցը գնաց տին ընտրությունների մասին, ասաց որ մեր տեխնացուն Գարիբ Սարգսյանը իշխանական տեղաջակցել իր կողքին կողնելու կոլեկտիվով, ես ասի ես քաղաքական չեմ զբաղվում, հետո ես իր մոտից դուրս եկա, մեր բաժնից փոխանցին, ասին ասում են կամ մեր հետ աշխատում ես կամ դիմում ես գրում դուրս ես գալիս։ Գառնիկաթուն Արարատի մարզում 5 կամ 6-րդ տնօրենն է, որին հերացրել են պաշտոնից իշխանություններին չհնազանդվելու համար։ Հունիսին ընտրություններից առաջ տնօրենի պաշտոնից ազատվել է նաև Արմաշի դպրոցի տնօրենը։ Ամսի 1-ին ուղարկեց ստուգումների իբրև, հետո ամսի 8-ին եկավ անվստահություն հայտնել մանրմունր պատճառաբանություններով։ Վարիտը վարպետի հետ եղել են քաղաքական հակառակորդներ, դա ուրիշ ոչմանա։ Խորհրդանական ընտրություններից մեկ շաբաթ առաջ տնօրենի պաշտոնին հրաժեշտ է տվել նաև Տիգրանաշենի դպրոցի տնօրենը, հայտնի սցենարով։ Ընտրություններից մի շաբաթ առաջ եկան ստուգումներ անցկացրեցին, ոչ մնա չհայտաբերեցին, հետո կնոջ ասին՝ «Արի դիմում գրի ազատվի լավով»։ Տեսան, որ չի ուզում դիմում գրի, ասպետը հրաման տվեց, ամուսնալության հոդվածով ազատեց։ Աշխատանքից ազատված տնօրենի ամուսինը, որը նույն դպրոցի հիմնադիրն է, պարզաբանում է՝ պատճառը մեկն էր։ Բարձրաձայնել էի, որ Տիգրանաշենը ինչ կարգավիճակ պետք է ունենա, ոնց է լինելու, վերդե ապրել, չապրել, մեր վիճակը, կարգավիճակը, դպրոցի վիճակը, այդ պատճառով։ Դպրոցների տնօրենների այսպես ասած հարցերը լուծելու համար նախաձեռնվել է հանրակրթության մասին օրենքում փոփոխություն, որով տնօրենի պաշտոնը դառնում է դեֆակտո նշանակովի։ Կլինի մրցույթ պայմաններ, ովքեր կհաղթարեն այդ պայմանները, նրանց մեջից նախարարը կորոշի, թե ով կդառնա տնօրեն։ Շուտով հերթն ըստ ամենայնի մանկապարտեզներին։ Օրենսդրական փոփոխություններ դեռ չկան, բայց շատ ծնողներ արդեն կամահրանքով մտաբերում են ժամանակները, երբ թիմ ընտրություններից առաջ մանկապարտեզների վարիչները պարտադիր ժողով էին հրավիրում ու ջերմեռանդ քարոզում, իհարկե իշխանության տեխնացուի օգտին։ Նելի Հարությունյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։ Կհանդիպենք քիչ անց։ Գայլերի մի մեծ ոմակ գիշեր ժամը 3-ի սահմաններում ներխուժել է գյուղ։ Էս հնա է լրիվ վնասված է։ Այնպիսի ձայներ էր հանում, որ փրկարաները լրիվ լարվում էին։ Ինչ մեքենա, մի սաղլան վիճակում էլ սա մեքենա չի, միայն կարելի է ֆիլմերում տեսնել։ Երևի մտածել են, թե քրեական ռազմորկայի շարունակությունն է։ Էսա կան մարդիկ, որոնք իրենց անելիքը չգիտեն, բայց հանդիմանում են ուրիշներին, որ չեն հուշում, թե իրենք ինչ պիտի անեն։ Նույնքերպ դասը չսերտած ծույլ աշակերտն է մեղադրում դասարանցիներին, որ չեն հուշում իրեն։ Սա անազնիվ մոտեցում է։ Այդպիսի մարդուն արևմուտքում անվանում են ձախողակ, բարոյական ճնշում գործադրում նրա վրա և դրդում փոխել կյանքի, հուսման և աշխատանքի վերաբերյալ անառողջ պատկերացումները։ Այս առումով կան նաև ձախողակ իշխանություններ, որոնք իրենց անելիքը թողած հանդիմանում են ուրիշներին։ Մեր իշխանությունները տարիներ շարունակ ակնկալում են, որ իրենց գործը օտար է պիտի անի, իսկ ձախողումների և պարտությունների մեղավորներին փնտրում իրենցից դուրս։ Այդպես եղավ նաև նոյեմբերի 16-ին, երբ հակառակորդը ագրեսիա սանձազերծեց մեր երկրի դեմ, իշխանությունները հանդիմանեցին Ռուսաստանին, հետո նաև միջազգային հայրությանը, որ չեն սաստում ագրեսորին և չեն պաշտպանում հայերին։ Ժամանակն է հասկանալու, որ մեր դասերը մեր փոխարեն ոչ ոք չի սովորելու և քննություն չի հանձնելու։ Փոքրացուի և ձախողակի բարդույթները վանում են արտաքին գործընկերներին։ Տարիներ շարունակ մեզ քարոզել են, թե մեր երկիրը թույլ է, չի կարող միայնակ լուծել պաշտպանական անվտանգային խնդիրները, հետևաբար պիտի մտնի արտաքին հովանոցի տակ։ Այս մոտեցումը խմբագրման կարիք ունի։ Եթե մեր իշխանությունները հստակ սահմանեն ազգային իդեալն ու շահերը, ներառյալ մեր քաղաքակրթական հետաքրքրությունները, արտաքին գործընկերներին ամեն անգամ դիմելու անհրաժեշտությունը կվերանա, քանի որ բոլորի համար պարզ կլինի, թե ով ենք մենք որպես ազգ և ինչ արժեքավոր ասելիք ունենք աշխարհին ու մարդկությանը։ Անկամ եթե քաղաքական համայնքում և կառավարման համակարգում յուրաքանչյուր իր գործը անբասիր կատարի, շատ հարցերում արտաքին աջակցության խնդիրը կվերանա և մեր պետությունը արժանապատիվ գործընկերոջ վաստակ ձեռք կբերի։ Ազգային ներուժը չիրացնելու ավանդույթի, չինովնիկների դարավոր անգործության և աշխարհին հղվող ողորմելի ուղերձների մասին է Գևորգ Եմինտերյանի «Հայացքը միշտ դուրս» պամֆլետը։ Հայաստանը, որպես հինավուրց օրենքների երկիր, մի առանձնահատկություն ունի։ Այն մի երկիր է, որտեղ մեղավորներ չկան։ Իհարկե, եթե շատ խորը նայենք, գործանողներ էլ չկան, բայց կարևորն այն է, որ մեր երկիրը արդարների հայրենիքն է։ Անկասկած, վստահ կարելի է պնդել, որ սա մի հատկություն է, որն աշխարհում ոչ ոք չի հասկանա, բայց պետք չէ վհատվել, որովհետև այս կյանքում հաճախ ամենից վեհ առանձնահատկությունները մնում են ամենից անհասկանալին ուրիշների համար։ Ամեն դեպքում փաստ է, որ Հայաստանում կան միայն մեղադրողներ, որովհետև
որովհետև միայն արթարներն ունեն մեղադրելու իրավունք։ Գուցե նաև այն պատճառը, որ լեգենդների համաձայն Հայաստանում են ստեղծվել հին աշխարհի օրենքները, եւ հայերը պահում են գենետիկ հիշողությամբ աշխարհի դատախազ դատավոր լինելու իրենց երբեմնի պաշտոնը։ Բայց Հայաստանի մյուս առանձնահատկությունն այն է, որ երկրի ամենաանմեղն ու ամենաարթարը ոչ թե երեխաներն են, այլ իշխանությունները։ Նրանք որոշ դեպքերում կարող են նույնիսկ պատասխանատու լինել, բայց մեղավոր պարզապես բացառվում է։ Իրենք քիչ ավելի խանդով են վերաբերվում Նիկոլ Փաշինյանին, քան Վլադիմիր Պուտինը։ Դուք կարծում եք Պուտինը խանդում է Նիկոլ Փաշինյանին։ Հատկանշական է, որ հատկապես մեզ վերաբերող հարցերում մենք ամենից անմեղն ենք։ Օրինակ, պատերազմը տանուլ տալուց եւ նոր դիրքերում հայտնվելուց հետո ով կպատկերացներ, որ մեզ նոր սպառազինություն է պետք կամ նոր դիրքերի կահավորում։ Սա ի՞նչ մեղադրանք է։ Մենք պատրաստվում ենք ու պատրաստվում ենք խաղաղության, բայց ափսոս, որ այդ մասին չգիտեն մեր հարևանները։ Հիմա ով է մեղավոր ստեղծված իրավիճակում։ Ախր նրանք այնքան շատ են, որ անհնար է նույնիսկ թվարկելը, բայց հանուն արդարության թվարկենք նրանցից գլխավորներին։ Նախ բոլոր իրավիճակներում մեղավոր է բանակը։ Սա սկզբունքային, կարելի ասել, ադամական մեղք է։ Ինչու՞։ Որովհետև բանակը զինված է եւ հակված է խնդիրները բռնությամբ լուծելու։ Սա աններելի մի բան է։ Ինչպես կարելի է բռնության ենթարկել թեկուս շարքերով Հայաստանի վրա եկողներին։ Բա աշխարհը ինչ կասի։ Բա մեր հյուրասիրությունը։ Բացի դրանից պետք է մտածել նաեւ տնտեսության մասին, իսկ բանակը չի մտածում։ Եկողները կարող են օգնել, որ հնան աճի, առևտուրը նոր բարձունքներ նվաճի, զբոսաշրջությունը զարգանա, այս բանակը դա չի հասկանում։ Ես քեզ չեմ ատում, ես խղճում եմ քեզ։ Այդպես խղճում են մարդիկ խելացի, հոգեհիվանդի մռայլ վանդակից իրեն հայհոյող խենթ արարածին։ Բայց շարունակենք մեղավորների շարքը։ Օրինակ, մեղավոր են Հայաստանի դաշնակիցները եւ բարեկամները, ասենք Ռուսաստանը։ Կարող էր, չէ՞, մեր բարեկամ պետությունը առանց մեզ ասելու նախապատրաստվել մեր դեմ հարձակմանը, բայց չարեց։ Նույնը վերաբերում է Իրանին եւ Վրաստանին։ Կարող էին, չէ՞, որպես լավ հարևաններ ինչ-որ բաներ նախաձեռնել։ Օգնության ձեռք մեկնել միշտ կամ աղի կամ մաղի պակաս ունեցող հարևանին։ Իհարկե, կարելի է որոշ բաներում մեղադրել նաեւ մյուս հարևաններին, բայց նոր բացված խաղաղության դարաշրջանը նման բաներ անել իրավունք չի տալիս։ Դա կլինի քաղաքականապես ոչ պարկեշտ քայլ։ Որոշ անհասկանալի պահեր կան իհարկե այստեղ։ Օրինակ, կարելի է արդյոք մեղադրել Պակիստանին։ Նրա հետ ոնց որ թե խաղաղության պայմանագիր չենք ստորագրելու, բայց քանի որ նա օգնել է մեր հարևանին, ում հետ մենք պատրաստվում ենք խաղաղության, ավելի լավ է լռենք։ Հերո երկրների մասին էլ եկեք չխոսենք, Ամերիկայի կամ Ճապոնիայի, այնքան հերո են իրենց պահում, որ մարդ չի էլ կարողանում նորմալ մի բան ուզել։ Այսպես տալիս ես գլխին ու փսու անում։ Չես ասում մի արա։ Այսինքն գլխին այսրանք իմոնք են։ Արա զզվծրեց արա։ Մեղավորների շարքը, սակայն, այսքանով չի ավարտվում։ Մեղավոր են, օրինակ, բնակլիմայական պայմանները, ասենք բարձր ու ցուրտ լեռները, որոնց վրա շատ դժվար է ներդրումներ կատարել։ Կարող էր, չէ, այդ լեռների փոխարեն ծով լինել, որ պաշտոնական այցերն այնտեղ հաճելի լինեին։ Հենց ծով, ոչ թե լիճ։ Լճերը շատ դժվար է պաշտպանել, եւ լավ է դրանք հանձնել հարևաններին։ Հետո եղանակն է շատ մեղավոր, ցուրտ է, դժբախտ ու դժգույն։ Դե նախկինների մասին կարելի է նույնիսկ չխոսել, սկսած նորից, որ եկավ ու այնպիսի տեղ հիմնեց մեր հայրենիքը, որ ասես հատուկ խանգարի մեր հարևաններին, օդն ու լույսը նրանց փակի։ Մինչև սպարապետ նշել է, որ հարևանների հետ առևտուր անելու փոխարեն ինչ որ անհասկանալի բաներից էր խոսում։ Ամփոփելով մեղավորների անվերջ ցանկը, կարելի է միայն մի եզրակացություն գալ։ Անհասկանալի է, թե այսքան անմեղ մենք ինչ գործ ունենք այս մեղավոր աշխարհում։ Գևորգ Մինտերյան, Սուրանկյուն։ Ինչ են ամենաշատը փնտրում հայ օգտատերերը համացանցում, հարցը միշտ էլ հետաքրքրել է մոնիթորինգ իրականացնող կազմակերպություններին եւ ոչ միայն։ Չէ՞ որ այս հարցի պատասխանից կարելի է լիարժեք պատկերացում կազմել մեր բնակչության նախասիրությունների, հետաքրքրությունների եւ նույնականացնող մի շարք այլ կարևոր տվյալների մասին։ Նման ուսումնասիրությունները անկասկած իրականացվում են, ու չեմ զարմանա, եթե վերջին 10 օրվա կտրվածքով պարզվի, որ Google-ում ամենափնտրվողներից են եղել քանաքեր եւ սպանություն բառերը։ Այո, չենք մարսել ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտուր Սիմոնյանի տան բակում տեղի ունեցած արյունալի միջադեպը, ինչի հետևանքով 4 մարտ սպանվեց, երբ իրավապահները քանաքերից սպանության մեկ այլ ահազանգ են ստանում։ Համոզված եմ, առաջինը ինչ մտածել են, արյունոտ միջադեպը շարունակություն է ունեցել։ Արդյոք սպանության երկու դեպքի միջև կապ կա, հարցի պատասխանը կտա նախաքննությունը։ Մեզ միայն հայտնի է, որ ազանգողը սպանվածի կինն է եղել, ով վախ առավոտ հայտնաբերել է ամուսնու արնական մարմինը։ Դեպքի վայր հասած իրավապահները մի շարք այլ հանգամանքներ են պարզել ու սպանության կասկածանքով բերման ենթարկել երկու հոգու։ Կարելի է իհարկե ծափահարել իրավապահների օպերատիվությունը, բայց հարցերի հարցը մնում է անպատասխան։
Արդյոք նրանք վերահսկում են հանրապետության քրեացին իրավիճակը։ Դատելով հանգամանքից, որ գրեթե ամեն օր լսում ենք սպանության կամ սպանության փորձի մասին, պատասխանը բացասական է։ Արագության գերազանցում, եթե այս բարակապակցությունը փնտրենք Google-ում, համոզված եմ կրկին կհաջողենք։ Տասնյակ, նույնիսկ հարյուրավոր հոդվածներ կտեսնենք, մասնավորապես կարող ենք ծանոթանալ նաև Ֆարմավիրի մարզի Խանջյան գյուղի սկզբնամասում տեղի ունեցած վթարի դեպքին։ Տեսախցիկի արձանագրածը սարսափեցնում է։ Մեծ արագությամբ սլացող Opel-ի վարորդը չի կարողանում կառավարել մեքենան ու մի քանի պտույտ գլորվելով հարվածում է Երկաթյասյանը։ Դիտելով կադրերը, չեք հավատա, որ մեքենայում եղած գետ մեկ մարդ կարող էր ոչ մնալ։ Բարեբախտաբար 13-ամյա ուղևորը, թեև ծանր վնասվածներ է ստացել, այդուհանդերձ ոչ չի մնացել։ Իսկ հա նրա եղբայրը, 22-ամյա վարորդը, տեղում մահացել է։ Մեկնաբանությունները ավելորդ են։ Անցած օրերի քրեական քրոնիկոնը, դժբախտ պատահարներն ու ավտովթարները Գագիկ Շամշյանի խուլ բանականության ձայնին։ Տեսանյութում։ Էհ, ժողովուրդ ջան, թե ինչպես էի ինձ տիրապետում ու չէի խելագարվում, Արագածոտնի Ագարակավան գյուղում, ուր հասել էի ազանգի հետքերով, չեմ կարող բացատրել։ Չորս կողմս էքսպրես կարգով ոչխարների մորթ էր իրականացվում։ Հավաքված մարդկանց դեմքին շփոթմունք ու անորոշություն կար։ Բոլորը կարծես չհավատային կատարվածին։ Երևի արդեն հասկացաք, որ գյուղում նկարահանումներից մի քանի ժամ առաջ տեղի է ունեցել անդառնալին։ Գայլերի մի մեծ ոհմակ գիշեր ժամը 3-ի սահմաններում ներխուժել է գյուղ ու ոչխարների սպանդ իրականացրել։ Անկոչ հյուրերի դաժանության հիմնական տուժողը 65-ամյա Հայկ Մարտիրոսյանն ու նրա երկու եղբայրներն էին, որոնց պատկանել է սատկած ոչխարների մեծ մասը։ $40,000 վնասա։ Այն վիրավորներն էլ չեն ապրի։ Ես էլ ընդեղնա, որտեղ ինչպես տեսնում եք, մոտ 100 քառակուսի մետրի վրա տասնյակ սատկած ոչխարներ կան։ Ընդհանուր առմամբ գայլերի հարձակման հետևանքով սատկել է, ուշադրություն, մոտ 170 ոչխար, մոտ 8 տասնյակը վիրավոր էր, 40-ն էլ անհետացել էր։ Դե հիմա պատկերացրեք, եթե գյուղացիները արագ չնկատեին ու աղմուկ չբարձրացնեին, ինչի՞ս գայլերը փախել են։ Այս խեղճ մարդկանց մոտ հաստատ թանգարանի համար նմուշ չէր մնա, չնայած հասցրել էին գայլերից մեկին սատկացնել, բայց դե նրանք իրենց սև գործն արել էին ու աչքից մինչև ձմեռ փորները կուշտ կֆրֆրան։ Կոկորտը բանեղացա չեն ապրի վիրավորները, դմակը քրքրած է։ Դուս մի երկու հատ է չափ եւ գրեքը։ Ասենք միացել են, վարգեն վերցրեն մարդիկ, զբաղվում են դրանով։ Մի պետությունը եթե չաջակցի, էսի շատ դժվար հարց է։ Ինչպես ասում են, իշտարիտ քացախ, բայց դե իրոք մեղք են։ Եվս մի վիճակագրական դաժան թիվ ասեմ, որ կատարվածի ամբողջ եղելությունը պարզ լինի։ Բանն այն է, որ կար ժամանակ առաջ եղբայրները 1850 տուկ էին գնել 2000 դրամով, որը համաձայնեք ահռելի գումար է։ Մարդիկ սպասում էին, որպեսի մայրացու ոչխարները ծննդաբերեին ու վաճառեին, որպեսի թե այս ծախսից դուրս գային, թե վարկերը մարեին։ Ափսոս, շատ ափսոս։ Հենա, հենա, նո, որը արդեն հոգին տալիս է, բան ենք անում սրան։ Հա, որ գոնե միսը չփչանա, էլի։ Էսա նայ, լրի վնասված է։ Գլխիկոր հեռացա բացասական էներգիայով լեցուն այս վայրից, հոգու խորքում հույս փայփայելով, որ ամեն դեպքում իրավասունները օգնության ձեռք կմեկնեն։ Եթե նախոր դեպքում գյուղացին տուժել էր գայլերի հարձակումից, ապա ներկայացվող պատահարի հիմնական մեղավորը հենց գյուղացին էր։ Արմավիրի մարզում ենք, Զվարթնոց թաղամասից Մասիս քաղաք տանող ճանապարհին։ Ինչպես տեսնում եք, Բելարուս մագնիշի տրակտորը կողաշրջվել է, իսկ արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության 911 օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարածը նշել էր, թե ներսը մարդ կա։ Մոտենալով տրակտորին համոզվեցինք դրանում։ Այո, ներսում արգելափակված մարդ կար։ Սա չէ կարևոր։ Դիմաց, դիմաց, լավ կլինեն, սաղ եկել են, բժիշկ, փրկարար։ Տասնյակ փրկարարներ, բժիշկներ ու սրտացավ մարդիկ իրար խառնված փորձում էին տրակտորը այնպես դուրս բերեն, որպեսզի ներսում գտնվողը չվնասվի։ Նայլ այնպիսի ձայներ էր հանում, որ փրկարարները լրիվ լարվում էին, բայց փառք ու պատիվ նրանց, ինչպես նաև կրունկի վարորդին, նրա գործողություններն այնքան հմուտ էին, որ տպավորություն էր, թե ամեն աստծո օր մարդ է դուրս բերում տրակտորներից։ Ի վերջո, մոտ 2 ժամ տանջվելով, փրկարարները, նաև հատուկ տեխնիկա գործածելով, կարողացան վարորդին դուրս բերել։ Ու ինչ է պարզում, ժողովուրդ ջան,
Այս տունը շինվածը, եթե անգամ այս օրը չընկներ, էլի չէր կարողանա ոտքի վրա կանգնել, որովհետև մի լավ խմած էր։ Հեն, ճաշակեցիր մեր տասնակ հորդորները անտեսելու հետևանքները։ Ապաքինվելուց հետո կգնաս եկեղեցի, մոմ կվառես, ձեռի հետ էլ աստուն կերթվես, որ էլ չես խմի։ Թե չէ, քո ախմախության հետևանքով այսքան մարդ տուն տեղ թողած ընկելա համեր կդա ուն կնդրում։ Վաղուշ չէ եղել Երևան-Սևան մահաբեր ճանապարհին, ու ոնց կլիներ, չէ, որ հաճելիորեն չզարմացնեն։ Պետք է անպայման մի հերոսություն անեն։ Անկեղծ ասած, մինչև հիմա չեմ էլ կարողանում պատկերացնել, թե այդ ինչ պետք է եղած լինի, որ օրը ցերեկով, ավելի ստույգ, ժամը 15-ի սահմաններում այս սպիտակ զրոյոթը ոչ տանի, ոչ բերի, բախվի կամրջի բետոնե հենապատին։ Նախաքնական մարմինը, եթե պարզի եղելությունը, միանշանակ Նոբելյան մրցանակ կստանա։ Այո, ցավոք այս դեպքում հնարավոր չեղավ խուսափել զոհերից, ու մեքենային նայելով կարելի էր դա պատկերացնել։ Չնայած ինչ մեքենա, մի սաղլան վիճակում էլ սա մեքենա չի, ուր մնաց թե մեծ արագությամբ հարվածի կամրջի բետոնե հենապատին։ Ինչպես հետո պարզեցի, մեքենային բացի վարորդից երկու ուղևոր է եղել, նրանցից կին ուղևորը տեղում մահացել է, իսկ ահա վարորդին ու մյուս ուղևորին ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխեցին հիվանդանոց։ Թեև նշեցի, որ ինքնավթարի պատճառը չգիտեմ, բայց նաև նկատեցիք, որ օգտագործեցի մեծ արագություն բարակապակցությունը։ Այո, առանց դրա այսօրը չէր ընկնի, ինչքան էլ ժամկետանց խորհրդային արտադրության մեքենա լիներ։ Արագություն, արագություն, արագություն չեք տեսել։ Այնինչ տեղի ունեցավ նոյեմբերի 15-ին, կեսօրից կես ժամ անց Արմավիրի մարզի Խանջյան գյուղի սկզբնամասում, միայն կարելի է ֆիլմերում տեսնել։ Նկատի ունեմ տեսախցիկի կողմից վթարի պահը արձանագրած կադրերը, դրանք քիչ անց, իսկ մինչ այդ ասեմ, որ ազանգող է իրավիճակը չէր ներկայացրել ողջ մայքով ու թերևս այն պատճառով, որ ականատես չէր վթարին։ Պարզապես դրանից հետո անցնելուս է եղել, ասել էր միայն, որ Օպելը կողաշրջված վիճակում հայտնվել է երթևեկելի գոտուց դուրս։ Պարզ երևում է, չէ, որ եթե չլիներ երկաթյա այս սյունը, այս Օպելը շարունակելու էր գլորվել, բայց մի բան ասելը, մի բան տեսնելը, հեսա, խնդրեմ ժողովուրդ ջան, տեսեք, թե իրականում ինչ է տեղի ունեցել։ Նկատեցիք, թե ինչ մեծ արագությամբ էր սլանում Օպելի վարորդը։ Փաստորեն, այդ արագության տակ չկարողացավ կառավարել մեքենան։ Հայտնվեց ռսի ասած զանոսում ու մի քանի պտույտ գլորվեց։ Չլիներ այս երկաթյա սյունը, հաստատ ուղևորն էլ կմահանար։ Հա, ժողովուրդ ջան, այս սարսափելի վթարի հետևանքով 8-րդ դասարանցի Վոլոդյա Գևորգյանը ողջ էր մնացել։ Ինչը չես ասի նրա ազգական 22-ամյա Պարքև Գևորգյանի մասին։ Հենց նա էր ղեկին ու շատ դաժան պատիժ ստացավ երթևեկության կանոնները խախտելու համար։ Օպերատիվորեն հասած Արմավիրի շտաբօգնության բրիգադը դեպքի վայրում արձանագրել է նրա մահը։ Էլի երիտասարդ, էլի տաքարյունություն ու էլի ողբերգություն։ Այնի դիմապակին, այնի կոշիկն է, երկու ախպերներ են իշխոր։ Երկրորդը ծանր։ Այ մարդ, այս մեր մայրաքաղաքի քանաքեր թաղամասը կարծես աստիճանաբար վերածվում է Նյու Յորքի Հարլեմի։ Ծանոթներս ասում են, որ երբ ամեն օր արթնանում են, միանգամից բացում են Շամշանքոմը կամ էլ Google-ում գրում են քանաքեր սպանություն բարերը, որպեսի տեսնեն, թե արդյոք նոր տխուր անակնկալ չկա այս թաղամասից։ Դեռ չենք հասցրել մարսել ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտուր Սիմոնյանի տան Բաքում տեղի ունեցած դաժան սպանությունը։ Մեկ էլ խնդրեմ, ոստիկանության քանաքեր Զեյթունի բաժին ազանգ է ստացվում, որ Ֆանարջան 3.3 հասցեում տղամարդու դիկա։ Պատկերացնում եք, թե ինչպես կխառնվեն իրավապաները, ազանգը լսելով, երևի մտածել են, թե քրեական ռազմբորկայի շարունակությունն է, ու անմիջապես մեծից փոքր հասել են դեպքի վայր, իսկ ազանգողը եղել է սպանվածի կինը, ով ասել է, թե առավոտ կանուխ այդ հասցեում հայտնաբերել է ամուսնու արնական մարմինը,
Այսինքն, ենթադրվում է, որ 54-ամյա Տիգրան Կիրակոսյանի սպանությունը կատարվել էր ժամեր առաջ։ Հետևաբար, իրավապաները այն բացահայտելու համար պետք է օպերատիվորեն գործեին։ Ի պատիվ իրենց այս անգամ հնարավոր եղավ տակ հետքերով հայտնաբերել ենթադրյալ կասկածյալներին։ Թե ինչ է կատարվել իրականում, նախաքնությունը կպարզի։ Միայն ասեմ, որ Պարեկային ծառայության Երևանի գնդի Պարեկների Խանաքերի Զեյթունի բաժնի ծառայողների կողմից սպանություն կատարելու կասկածանքով բաժին բերման են ենթարկվել 45-ամյա Դավիթ Փարսադանյանն ու 47-ամյա Արման Սարգսյանը։ Հուսանք սրանով Խանաքերի սպանությունները կավարտվեն, թե չէ մարդիկ սկսել են իրենց մի տեսակ անպաշտպան զգալ։ Գագիկ Շամշան, Սուրանկյուն։ Այսքանը, հեռացնենք մեզնից անտարբերությունն ու անարդարությունը և լուսավոր մտքով առաջ շարժվենք, խաղաղ անցնելով կյանքի կարճ ճանապարհը։ Կհանդիպենք նոյեմբերի 28-ին, ժամը 22-ին, Աստծո սերը բոլորիս հետ։